սիրելի հայրենակիցներ, ամփոփիչ խոսք ունի ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ Ժիրան Սեփյանը. Ողջույն, ողջույն սիրելի ժողովուրդ. Մենք հայերով շատ ենք ասում, չէ՞, որ մինչև քանակը ոսկորին չհասնի, ոտքի կանգնողը չենք. Այդպես է։ Ցավոք, այդպես է։ Համա մի դեք, որ գործող ինչ ասենք, լավ ասենք, համա մի դեք, որ Նիկոլ Փաշինյանը քերազանցեց իր նախորդ բոլոր տաղաջաններին։ Համաձայն եք, որ այսօր հայ ազգի համար մեկ դժնամին նա է։ Անտուրջելու եք մենք այս բոլորը։ Ենթարկվելու եք։ Համագերվելու եք։ Համաձայն եք մեր ռուսացմանը։ Մենք ընդունելու ենք, որ թուրքանալու ենք։ Մի խոսքով, հերթական պայքարի փուլի մեջ ենք մտնում, սիրելի ժողովուրդ, պիտի պատրաստվենք ամեն կերպ և ձեր հետ միասին այսօր կարող ենք ասել, որ պիտի որդեքնենք այնպիսի մի մարդավարություն, որ բոլորի համար հստակ լինի։ Կարծում եմ, որ ներկաները բոլորը գողում են, որ առաջկա պայքարը մեր, մենք ընդունենք մի մարդավարություն, մի մեթոդ, որի մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, դա քաղաքացիական անհնազանդության մեթոդն է։ Կարծում եմ, կոնսենսուսով որոշվեց, թե ինչ ձևով ենք պայքարելու։ Մենք վստահաբար բոլորս հոգու խորքում այս վերջի ամիսներին, նոյեմբերին ինձ սկսյալ, ունենք մի զգացում, որ մենք բարդ կենք մեր նահատակներին, բարդ կենք և ոչ միայն 44-օրյա նահատակներին, բարդ կենք նաև առաջին արցախյան պատերազմի նահատակներին, որոնք իրեն զողողությամբ իմաստավորել էին այդ զողողությունը, և մենք մեզ սփոփում էինք, որ գործել ենք հազարավոր ընկերներ, սակայն այդ զողողության արդյունքում մենք հայրենիք էինք վերադարձրել, իսկ այս սաբիկարները, այս տավաճանները ամեն ինչ արեցին, որ մենք բարդ մնանք մեր արցախյան առաջի պատերազմի նահատակներին ևս։ Մենք պիտի ուղենք այդ սխալը։ Համաձայն եք։ Մենք բարդավոր ենք կազմակերպվել հայրենիքում և Սփյուռքում զուգահեռաբար, մասնավորապես Սփյուռքը հենց այնպես չենք հիշատակում։ Բոլորս գիտենք, եթե այս տարիների ընթացքում այս օկուպացիոն ժամանակներում, այս քաղաքատիրական ժամանակներում, եթե Սփյուռքի մեր հայրենակիցները իրենց օգնությամբ մեզ չհասնեին, մենք այս տարիների պայքարը չենք կարողանալու առաջ տանել։ Մենք պայքարել ենք և այսօր, որ հավաքվել ենք այստեղ, սա արդյունք է, սա հաղթանակի կեսն է, շուտով մոտենում ենք հաղթանակին։ Բոլորս պիտի գիտակցենք, որ մեր ներկայությունը այստեղ, այսօր մեր գիտակից շերտի, քաղաքանապես գիտակից շերտի այն հատվածներ հավաքվել, որոնք կարծում եմ պետք է
դգնաճան աշխատանք տանել։ Պետք է չարչարվենք մենք միասին բոլորս։ Ազգային ժողովրդավարական բևերի խորհուրդը եւ իր ակտիվ աջակիցները միայն քիչ են, որ մեր ազգին շարժենք տեղից։ Մենք մեր ազգը պիտի շարժենք տեղից։ Սակայն բոլորս այստեղ հավաքվածները եւ վստահաբար հազարավոր հայ մարդիկ այս պահին, որ ուղիղ եթերով հետևում են մեզ, պիտի ինքնակազմակերպվենք, պիտի կազմակերպվենք, պիտի չաչարվենք, այո՞։ Մեզից բրձում չկա, մենք հասնելու ենք մեր նպատակին, այդպես է, թե ոչ։ Մի կարևոր հանգամանք ևս, մենք վերջին ամիսների ընթացքում միշտ նկատել ենք մեր հավաքների նոր դեմքեր եւ վստահ ենք, որ եթե այն մարդիկ, որոնք մասնակցել են այս հրապարակային միջոցառումներին, մի անգամ որոշեն բոլորը ներկա լինեն, մենք 10,000-ը կանցնենք։ Չկասկածեք, այսօր դուք կար, այն մի մասը չի եկել, լսում են մեզ։ Ուստի կարևորագույն գործերից մեկը, մենք մեզի պիտի պարտավորություն դնենք բոլորս, մեր բոլոր հանրահավաքներին պիտի բոլորս ներկա լինենք, համաձայն ենք։ Եվ ոչ միայն մենք, բոլորս մենք մեզի խոստում պիտի դանք, հիմա եկեք մենք մեզ խոստանանք, այ մեկս ինքն իրեն, որ հաջորդ հավաքին, որը տեղի են ունենալու ամսի 15-ին, 6:30 այստեղ, պիտի աշխատենք, ամեն մեկս 10 հոգի ևս բերեն այստեղ, բոլորս էլ հասկանում ենք, որ միջև քրիտիկական քանակի չի մոտենանք, այդ համարձակ քայլին չենք գնալու, համաձայն եք։ Մենք օդում չենք կրակելու, սիրելի ժողովուրդ, մենք իրավունք չունենք սխալվելու, մենք անպայման նշանոցի 10-ին խփելու ենք, չկասկածեք։ Միաժամանակ, որ աշխատանքից ենք խոսում, մեր ազգին ոտքի հանելուց ենք խոսում, խոսքը վերաբերում է այն հայ մարդկանց, այն քաղաքացիներին, որոնք քաղաքականապես գիտակից են, չենք ուզում վիրավորել ոչ գիտակից շերտին քաղաքականապես, ըստեղ վիրավորելու խնդիր չկա, սակայն գիտակից շերտին մենք բարդավոր ենք դերից շարժել, եւ այդ գիտակից շերտի ընդամենը մի քանի տոկոսը, որ շարժում ենք, խնդիրը լուծում ենք, ուստի իմ խնդրանքն է, ձեր չարչարանքը ուղեք դեպի այդ շերտը, որ հաջորդ անգամ դասնամադիկ անգամ ավելի ներկա լինենք այստեղ, եթե այս անձրևին այսօր այսքան քանակով հավաքվել ենք, ես վստահ եմ, որ լավ եղանակի դեպքում մենք դասնամադկվելու ենք, համաձայն եք, թե չէ։ Խոստացանք մենք մեզ, ամփոփելով իմ խոսքը, խոսքս ուղում եմ մեր ապագա, մեր երկրի ապագա իսկական դաշնակիցներին, խնդրելով, որ այսուհետ այդ կարևորագույն երկրների ներկայացուցիչները այսուհետ այս գործող ադմինիստրացիայի հետ գործակցելուց հրաժարվի եւ գործակցի ազատության հրապարակում հավաքված ներկայացուցիչների հետ, ժողովրդի ներկայացուցիչների հետ, լեգիտիմ ներկայացուցիչների հետ, այսօրվա ադմինիստրացիան, սիրելի ապագա մեր դաշնակից երկրների ներկայացուցիչներ, դուք մեզնից լավ գիտեք, որ այսօրվա ադմինիստրացիան ըստ էության լեգիտիմ չի, նա Քրեմլի գամագատար է, արդեն Քրեմլի եւ Թուրքիայի գամագատարն է։ Այս հարցում մենք ուղղակի խնդրում ենք ձեզ, ճիշտ քայլեր կատարեք եւ վերջապես հայ ժողովրդի ներկայացուցիչների հետ կապ պահեք այսուհետ։ Մենք միաժամանակ վստահ ենք, որ երբ մենք մոտենանք քրիտիկական քանակին, ինքստինքյան այդ ամենի չլինելու է, սակայն մեր խնդրանքն է, որ ժամանակ շահենք, մենք գիտենք ինչպիսի վիճակում է գտնվում ռեգիոնը։
Հենց ուղիղ բեմի վրա է, բեմի դեմ, հենց միկրոֆոնի դեմ է, բեմի միկրոֆոնի դեմ է, մեկ հասկանալի է, հենց ուղիղ միկրոֆոնի դեմ է, Բարոն Բաբյանը կարևոր բան է հուշում ինձ, սա, այդ մասին գասում է, ո՞նց եք ես, հաջորդ ամփոփում ենք արդեն, իմ հաջորդ խոսքը, ուղղաձե, մեր ժողովրդին, առաջնահերթորեն ես կասեի ձեզ, սիրելիներ, ներկաներում, ովքեր որ ներկա են այստեղ, այս անձրևի տակ, կասկածող, կա, որևէ մեկը կասկածում է մեր վճռականությանը, որևէ մեկը կասկածում է մեր համարձակությանը, մենք խնդրում ենք, մինչև այդ համարձակ փայլը, որ մենք կատարելու ենք ձեր հետ միասին, մեզ լսեք, հնարավոր է թե ոչ, մեզ վստահեք, հնարավոր է թե ոչ, շնորհակալ եմ, եվ վերջում խոսքս ուղելով, ուրեմն Նիկոլ Փաշինյանին, ասում եմ հետևյալը, Նիկոլ Փաշինյան, դու թատաբարտված ես հերանալու, և եթե դու դա կամովին չես անելու, հայ ազգը դա քեզ բարդացրելու է, հերացի Նիկոլ, գեծ է բոլորի տանով ավնից ասում եմ, գեծ է ազատ անգաղ միացյալ Հայաստանը, այժմ միտի խնդրեմ երեկ անգամ հանգարգենք միասին, ուրեմն հայ մարդ արդնացիր հայրենիքիտ վեր կանգնիր, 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 շնորհակալություն, Հայ պարոն Կասպարյանին դերակացնել, նախ հիշեցնենք ամսի 15-ի մասին, բայց եթե ճարված մեր որոշումը, մենք որոշել էինք, որ այսու հետ մեր հանրահավաքները կարճ են տվելու, որովհետև ամեն ինչ ասված է և սկսվել է գործելու ժամանակը, հաշվի առնելով այսօրվա եղանակը, երթը այսօր չի լինի, բայց հոկտեմբերի 15-ին մեր հաջորդ հանրահավաքին հաջորդելու է հզոր երթ, և ես վստահ եմ, որ հաջորդ անգամ մենք ձեզ հետ միասին շատ ավելի մեծ քանակով ենք այստեղ լինելու, հանուն քեզ, միացին մեզ, սիրելի ժողովուրդ, սա բոլորիս պայքարն է, սա ազգային ժողովրդավարական բևեռի պայքարը չէ, սա հայ ժողովրդի պայքարն է, հանուն մեր գալիք սերունդների, ուրեմն աշխատում ենք միջև հոկտեմբերի 15-ը, մոբիլիզացնում ենք ժողովրդին, և հաջորդ անգամ ամեն մեկս մեզ հետ բերում ենք 10-15 հոգի, ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան, այո, այո, մոբիլիզացիային գործում ենք անելու, ինչպես այստեղ շատերս խոսեցին, առաջիկա երկու օրվա ընթացքում մենք բոլորիդ կդերակացնենք մեր միջոցներով, խնդրեմ նաև մոտիկից հետևեք մեր հայտարարություններին,
որ միջև ամսի 15-ը մենք հնարավորինս պետք է ակտիվ գերբով վիրազեկմամբ զբաղվենք եւ ոչ միայն Երևանում, Երևանի թաղամաս զայրամասային թաղամասերում, այլ նաեւ մարզերում։ Մենք ներկաների բոլորից պիտի խնդրենք, որ մեր հետ կապ պահեն եւ այն օրը այն վայրը, որ հայտարարելու ենք, առնվազն բազմատիվ լինենք, որովհետեւ բոլորը տեսնում եք, երբ քանակը շատ է լինում, իրազեկման աշխատանքը շատ ավելի հաջող է ընթանում։ Մենք խնդիր ունենք մեր ժողովրդին ոգևորելու, ուստի առաջկա 10-12 օրերին պիտի չարչարվենք, ինչպես քիչ ասեցին։ Շնորհակալություն։ Հանդիպում ենք հաջորդ անգամ այստեղ 18-30 հոկտեմբերի 15-ին։ Սեսուր։ Ունե 18-ին էլ է։